Քոր աչքն ամենօր ուղերձների շարք, 11 հուլիսի 2022 թվական, զորացրու քո հավատքը, ընթերցենք առաջին Հովանես 2-րդ գլխի 14-րդ խոսքը, գրեցի ձեզ երիտասարդներ, որովհետև դուք զորավոր եք, և Աստծո խոսքը բնակվում է ձեր մեջ, և դուք հաղթեցիք չարին։ Սիրելի բարեկամ, քո մարմինը մարզվելու և ֆիզիկական ակտիվության կարիք ունի։ Ֆիզիկական վարժանքները շատ օգտակար են, սակայն քո հավատքը նույնպես վարժանքի կարիք ունի։ Հավատքը վարժեցնելը ոչ պակաս օգտակար է։ Այսպիսով, ինչով ես դու վարժեցնում ու ամրացնում քո հավատքը։ Ահա մի թվարկում, որն իր մեջ իհարկե ոչ բոլոր հոգևոր վարժանքներն է ներառում, սակայն պարունակում է բավական օգտակար խորհուրդներ հավատքի ամրացման համար։ Աստծո խոսքը կարդալը և բարձրաձայն դավանելը, ինքնաճանաչողությունը, Աստծո զավակ լինելու ինքնության գիտակցումը, որոշումներ կայացնելիս հաստատակամորեն Աստծուն վստահելը, հոգևոր երկերով Աստծուն փառաբանելը, եկեղեցու հոգևորապես առողջ անդամների հետ հաղորդակցության մեջ լինելը, պարբերաբար Աստվածաշնչյան ճշմարիտ վարդապետության վրա հիմնված ուսուցում կամ քարոզ լսելը, օրվա ընթացքում աղոտքին ժամանակ հատկացնելը, Աստծո խոսքի շուրջ աղոտքով մտորելը, շարունակաբար Սուրբ Հոգուն խնդրելը, որ նա խոսի քեզ հետ և առաջնորդի քեզ քո բոլոր գործերում, ավետարանի բարի լուրը մյուսներին փոխանցելը, քո կյանքում Աստծո ողորմություններին ու շնորհներին նրա կամքին քո հնազանդությամբ արձագանքելը և այլն։ Որքան ավելի ես հաստատվում Աստծուն վստահելու մեջ, այնքան ավելի դիմացկուն և հոգևորապես պատրաստ ես լինում դիմակայելու գալիքորվա դժվարություններին, նոր մարտահրավերներին ու կյանքի փորձություններին։ Երբ քո կյանքի ճանապարհին բախվես այնպիսի խոչընդոտների, որոնք նման են դավթին դիմակայող հսկա Գողիաթին, ճիշտ դավթի նման դու էլ կարող ես դրանց տապալել զորած Տեր Աստծո զորավոր անունով։ Աստվածաշունչը վկայում է, որ Դավիթը նախապես վարժված մեկներ, հրաշալիորեն տիրապետում էր պարսատիկի նետմանը, մարտնչել էր արջերի ու առյուսների դեմ և համարձակորեն դիմակայել էր վտանգ պարունակող բազմաթիվ իրավիճակների։ Տես առաջին թագավորած 17-րդ գլխի 34-36 հատվածը։ Եվ երբ սկսվեց Գողիաթի հետ մենամարտը, Աստված հրաշալիորեն օգտագործեց Դավթին անհաղթելի թվացող այդ հսկային տապալելու համար։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, ինչ ես կարծում, ինչպիսին կլինի քո հոգևոր կյանքը, եթե նախապես ժամանակ տրամադրես ու ջանքերը տուղես հավատքի տամրացմանն ու հավատքի վարժանքների մեջ ընտանալուն։ Խորհիր այս մասին։ Նոր որոշումներով ու նոր թարմությամբ լեցուն հրաշալի օր եմ մաղթում քեզ։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոտքով, Արման Մանուկյան։